Ողջույն, ժողովուրդ ջան, ողջույն։ Ողջույն, ժողովուրդ ջան, ողջույն։ Լավ է։ Դուք լավն եք, ձեր բալեքը լավն են։ Լավ է, չէ՞։ Բալիս, ժողովուրդ ջան։ Balus. Բալիս, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն նկարներիդ համար, վիդեո վերեխում տեսել։ Հա։ Անտե պրեսագի տեղը։ Մեր շամշանա, Բալիս, ժողովուրդ ջան։ Դիանել օր ենք։ Լավ է։ Ապրեստի շատ Ողջույն, դուք լավն եք։ Ողջույն, դուք լավն եք։ Բալիս, ժողովուրդ ջան։ Բալիս ապը։ Բալիս։ Հեն, տա, թորանը տեսեք է տեսնես։ Ես էլ ասում եմ էսի ծանոթ դեմք։ Եկել ես թորանդ պրիսագին տատ։ Անպայման, բառանց գալու մերնեմ ջանից։ Բարև աղբեր։ Գումարտակի հրամանատարին սկսել երթման արարողությունը։ Երթման համար խոսքը տալիս ենք նորակոչիկ Մանյան Կարնիկին։
Դեպաշոտի Սուքեսյանս ծառայության հասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երդում եմ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը եւ անուն նրա չխնայել կյանքս ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանները եւ պահպանել ռազմական գաղտնիքը ու թե դրժեմ երդումս թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ երդվում եմ Եվ հալու նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը եւ պահել ռազմական գաղտնիքը։ Ուղղը դրդեմ եւ պատժվեմ օրենքի Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության լսում եմ Arkaya sapırım. Oraya yatım bunu lamarız. Oraya yatım bunu lamarız. Ես արդյոք մնացականյան ես ծառայության հասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերին երդվում եմ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետության հանդիսավոր երդումը ազնվիրաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը եւ անուն նրա չխնայել կյանքը ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքներին անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը պահպանել ռազմական գաղտնիքը ու թե դրժեմ երդումը Հայաստանի Հանրապետությանը Լսում եմ Կարգային Բեգլարյան Ես իմ օրական երդումը տունել համար ինձ մոտ լսում եմ Կարգային Ջանգիրյան իմ օրական երդում տալու համար ինձ մոտ Արոն է տնա, շաքային Ջանգիրյան ներկայացուցել դուրս եկեք Աչ ջաց քնեք դու Նախական դրոշի մոտից հեռու գնացեք Արա, բարակ դուրս եկեք Շարքերի ետևի կանգնացնել նայագասեք դուրս եկեք
Ինչ ես տխուր, ժպիտ։ Բա ժպտա, հերոս տղա ես գրգեմ։ Լուսինե, դոս, նկարն ենք ատեք եք։ Հատը ես էլ լավ քույրն եմ։ Մեկի չեմ մերի, իրան չեմ։ Բայց մեզ չեմ եկնարի։ Երթման արարողությանը համար միտինգը համարվում է բաց։ Ազատ ելույթի մար խոսքը տալիս ենք Արսեն Ռուբենի Մանասյանին։ Պարոն գնդապետ, պարոն այքսպաներ, սերժանտներ, զինվորներ, սիրելի ծնողներ և հյուրեր, այսօր կրկին տոն է, քանզի հայրենիքին ազնվիրաբար ծառայելու, իրենց սրբազան պարտքը մատուցելու, ավակ ընկերների գործը շարունակելու երթում պետք է տան մեր նորակոչիկները։ Սիրելի ծնողներ, հյուրեր, կարող եմ ձեզ հավաստիացնել, որ 2016 թվականի այս մի քանի ամիսը մեր պաշտպանական շրջանում մի ժամանակահատված էր, որը չես կարող մի հայացքով ընդգրկել։ Ամիսների, շաբաթների, օրերի, րոպեների, անգամ վայրկյանների կարելի է բաժանել այդ ժամանակահատվածը, եւ այդ բաժանումներից յուրաքանչյուրը կունենա իր հաջողությունը եւ ձախողումը, իր աշխատանքային ջանքն ու նյարդը, իր հերոսները։ Չմոռանանք նաեւ մեր զոհերին, մեր զինակից ընկերներին, չէ որ նրանց արյան գինն է, որ գրավական դարձավ մեր այսօրվա խաղաղօրվան։ Սիրելի նորակոչիկներ, աշխարհում ստեղծված ռազմաքաղաքական անկախատեսելի իրավիճակում եւ չարագործ տարբեր ուժեր այս կամ այն երկիրը դարձնում են պատերազմի ու ահաբեկչության թատերաբեմ, ավելի է բարձրանում զինված ուժերի դերն ու նշանակությունն ամենում։ Ու հատկապես Հայաստանի Հանրապետության ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության երկրներում, որտեղ առանց այն էլ փաստացի պատերազմական իրավիճակ է։ Սիրելի զինվորներ, հաշվի առնելով մեր հարևանների տրամադրվածությունն ու գործելավոճը, կարելի է ենթադրել, որ այն տևելու է տասնամյակներ ճիշտ իսրայելա-պաղեստինական հակամարտության օրինակով, եւ մենք պետք է պատրաստ լինենք դրան։ Սա է այն իրողությունը, որը պարտադրված է մեր ժողովրդին, եւ որից խուսափելու ոչ հնարավորություն, ոչ էլ իրավունք ունենք։ Սիրելի ծնողներ, որպես կրտսեր հրամանատար կարող եմ վստահեցնել ձեզ, ձեր զավակները ապահով, մարտին պատրաստ, զինվորական մասնագիտությանն իդեալապես տիրապետող
բանակաշինության մեջ մեծ ներդրում ունեցած ռազմաքաղաքական իրավիճակին տիրապետող հրամանատարների ձեռքերում են։ Եղեք վստահ, սպասեք ձեր զավակներին, զավակներ, որոնք 2 տարուց տուն կվերադառնան տղամարդարձած, հայրենիքին իրենց պարտքը մատուցած եւ մարտին պատրաստ վիճակում։ Ավարտելով խոսքս, կցանկանայի մեր նորակոչիկներին հիշեցնել ազգային բարոյախոս Գարեգին Նժդեհի գաղափարներից։ Երբեք չմոռանաք, որ ձեր անձնական պատիվը կապված է ձեր զինակիցների, ձեր զորամասի, ձեր ցեղի պատվի հետ։ Ուստի սովորեցեք գերադասել պատվավոր մահը անպատիվ կյանքից, թե կռվում, թե կռվից դուրս։ Շնորհակալություն։ Հաջորդ խոսքը տրամադրում ենք Ներսես Մանվելի Մանուկյանին։ Եթե մենք կորցնենք Արցախը, կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Այս տողերը մինչև այսօր մնում է հայոց պատմության ամենագլխավոր էջերից մեկը եւ պատկանում է հայոց ազգի մեծանուն հերոսներից մեկին, Թեմելքոնյանին։ Սիրելի ծնողներ, այսօր մենք այստեղ ենք, որ շարունակենք հայոց պատմության գրքի էջերը, պահել ու պահպանել մեր երկիրը, մեր հայրենիքը։ Արցախյան հերոսամարտի Քաջարի մարտիկներից Վարդան Ստեփանյանը, ով մեզ ավելի հայտնի է Դուշման Վարդան անունով, մի անգամ ասել է. «Իմ պատերազմում կանայք ու երեխաներ չպետք է զոհվեն»։ Եթե թուրք մանուկը մեծանա ու նորից զենք վերցնի, ինչ է պատահել, որ այդ ժամանակ իմ որդին զենք կվերցնի։ Մենք դուշմանի որդիներն ենք, եւ մենք այսօր մեր զենքով, մեր կյանքի գնով պաշտպանում ենք մեր հայրենիքը։ Սիրելի ծնողներ, մենք այստեղ ենք, որ դուք մեր տանը հանգիստ քնեք։ Հանգիստ եղեք։ Կանցնեն այս 2 տարիները, բայց հայրենիքի պաշտպանությունը տարիներ չի ճանաչում։ Այն մեր ամբողջ կյանքի սրբազան պարտքն է։ Ուժեղինն է աշխարհը, հայրենիքը, ազատությունը եւ ամեն ինչ։ Մենք միշտ ուժեղ ենք։ Դրա համար այսօր ամեն ինչ մերն է։ Հիմա մենք այստեղ ենք, մատաղիսում, տնից հեռու։ Մեզ սպասում են շատերը, մեր ծնողները, մեր քույրերն ու եղբայրները, տատիկներն ու պապիկները եւ ի վերջո մեր սիրած աղջիկները։ Ամեն օր երբ արթնանում եք, հիշեք, մենք շատ լավ ենք։ Մենք մեր հայրենիքն ենք պաշտպանում։ Մենք մեր տանն ենք։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Խոսք ունի նաև ասելու պատերազմի մասնակից ազատամարտիկ Հովհաննիսյան Հեղինեն Ջեմման, որը եղել է պատերազմի ընթացքում վերջից զբաղեցրած պաշտոնը նույնիսկ մարտակի հրամանատար։ Պատկեր Ja. Ja. Հավասարությունը դեպի աչ
Ազատ։ Գումարտակ։ Գաստ։ Հանդիսավոր երթի։ Ըստ վաշտերի։ Գումարտակի վարչակազմն ուղիղ, մյուսներն աջ։ Հրց։ Հեռավորությունը մեկ գծային։ Հավասարությունը դեպի աջ։ Կայլով։ Մարշ։ Լրիվ հետ կայլեք։